Քաղաքին մոտ 1000 հաստատ նամակներ եմ ստանում, որում նախ ասեմ, ես երբևիցե ոչ մի գիտելադրանքով չեմ մտել նախագահական հրապարակի մեջ, մենք ունենք թիմ, արդեն շուրջ աշխատում ենք 6 տարի, շուրջ 6 տարի, տարբեր հանցագործություններ բացահայտման, մենք ինքներս պաշտոնապես գրանցված կազմակերպություն ենք, միջազգային ու համաշխարհային կազմակերպություն, միջազգային անդամության ծառայության անդամ։ Ու մեր գործողությունը ֆիքսվում է միջազգային կանոնակարգերով, ինչպես Հայաստան նաև ունենք համապատասխան կազմակերպություն, որը փիլատերվում է մեզ անցկացրել դետեկտիվային ծառայություն, ինֆորմացիա ստացում և այլն և այլն։ Այսինքն մենք ցանկացած գործողության մեջ մինչև դատական գործողություններ օրինական կարգով ենք մտնում, որ կապը տեսնենք կոռուպցիոն հանցագործությունների դատավորից սկսած մինչև ոստիկան, վերևից վար և այլն և այլն։ Դրա համար ասենք մեր թիմը աշխատում է վաղուց, հիմնավորումները ինչ տվել եմ ես իմ ծրագրային նախորդ թեկուզ կենտրոնում էլ անցած անգամ էլ, ինչի համար չեմ ստանում դատախազն և ոստիկանությունը հիմնավորում։ Մենք փաստացի հիմքերի հիմքերով ենք ամենիչը կատարում, դրա համար առաջի խնդիրը, որ առաջացավ, մեզ մտնել ընտրապայքարի մեջ, տան գնալ մինչև վերջ և օգնել մեր համապատասխան կառույցին, կարող են օգնել նախագահային արդարադրության համակարգում, դատաիրավական համակարգում, սոցիալական համակարգում, առողջապահության կրթության, որը ճգնաժամից կբարձրացնի երկիրը, հասնել այդ ամենաբարձրագույն նպատակին, դառնալ նախագահ և կարողանա երկիրը բերել ստանդարտ կյանքի։ Բայց երբ որ մենք հասանք, ուրեմն 29-ին ես սկսեցի իմ գործողության առաջադրման, 30-31-ին արդեն հաստատվեց, ոչ մի խոչընդոտ չի եղել, հաստատվել ընդունվել են, ժամանակի ներկայացել ենք, մենք ամսի 6-ից սկսեցինք վերլուծություն կատարել մեր շարժի հետագա ամենիքը, որտեղ արդեն շարժը սկսեց գնալ, իսկ ամսի 7-ին, երբ որ արդեն տրվեց 48 ժամ, մեզ հիմնականը դա պետք էր միայն հստակեցնելու մեր ամբողջ անելիքը, այսինքն երբ որ ես ասեցի մեզ պետք է ավելի հզորանալ, մենք ունենք միայն դատական և դատախազական համակարգում կադրերի պակաս և ուզում ենք հիմնավորել, մենք կարանք այդ գալով դառնալով նախագահ, այդ համակարգերը կարող ենք վերափոխել, թե չէ։ Ու երբ նայեցինք, երբ որ կա այն ստանդարտիզացված հիմնական, որ անհնար էր, դրա համար մենք փորձեցինք այդ մասայից արդեն հետ տալ, դժվարանալու էր մեր աշխատանք, այսինքն այն խոստումը, որը մենք տալու ենք ժողովրդին, որ մենք կգանք առաջին երթին այն ցավոտ խնդիրները, որ այսօր ծառացած է ժողովրդի առաջ, ապօրինությունները ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության և այլ համակարգերում, մենք կարող ենք մաքրել, արդեն զգացինք, որ մեր կադրերը չեն կարող առաջկա, թեկուզ 5 տարում բոլոր այդ պրոբլեմները ունեն, որտեղ արդեն այնքան մարդիկ են հավաքվել մեր կողքը, մոտ 1500-ից ավել դիմումատու, որոնք ես փաստաթղթել, որ մեքենայի մեջ է դեռ չկա, տեսեք ինչքան է, որոնց բոլոր գործեր դատական համակարգերում բանը, նույնիսկ մենք ենք մտել իրենց օգնելու, մեր գլխին ավանեկել, ու մենք ենք սկսել գնալ առաջ ու այդ պրոբլեմները փաստացի մենք ենք առաջով այդ բանի, դրա համար դուրս գալը իմ ամսի 10-ին է չմուծել, տեսեք ես պատրաստ էի այդ մուծման չեկել, ինչ են հիմա ասենք մնացել է մեր մոտ և այլն, բայց ասենք մենք ինչի համար չենք օգտագործում, թողում ենք մենք ավելի ենք զորանալու, արդեն սկսել ենք եկող 5 տարվա համար նախապատրաստական աշխատանքները հիմնավորված մեր կադրերը, որտեղ ես հիմա նայում եմ, որ բացի նախագահի ոչ մեկը ռեալ տեխնատոները չի գնում, այսինքն եթե տեխնատոն ունի կուսակցություն, արդեն կադրային խնդիրով ինքը պետք է գնար առաջ, իրենք պետք է ներկայացնեն, միայն ներկայացնեն ներկայում, դա արդեն թույլ վաստակություն է, արդեն ես ուզում եմ, այսինքն կներեք, ձեր ընտրապայքարից դուրս գալը հիմա դա ճիշտ է, ընտրապայքարից դուրս գալը մի կողմից ես շտապեցի, որովհետև չէիք կարող իրականացնել այն խոստումները, որը տալիս էիք, միայն ասենք որոշակի դատաիրավական համակարգում մենք չենք հասցնի, որտեղ այնքան պրոբլեմ, այնքան դիմումատու եղավ, որ ես այդքան դիմումատու, այսինքն նշանակում էր Հայաստանը ստեղծենք մի քանի դատարան, որ կարողանար այդքան հարցերը լուծեր,
Այսինքն ես զգացի, որ մենք այդ համակարգում կաղենք, իսկ դա արդեն այն ամենացավոտ բանը կլներ, որ տեսեք հիմա հիշացնում են, չէ՞, ժամանակին չի բացատրել բազմակի պատվիրված սպանությունները անցագործությունը, այսինքն տալիս են, ոչ մի նախագահ չի լուծել այդ հարցը, չնայած խոստում են տալիս, հիմա ներկա նախագահները ասում են, մենք կլուծենք այդ դատա, իրավական համակարգումի ելույթից հետո ցույցադրեցին, որ այսքան դատախազ պատասխանության ենթակ, բայց հիմա ես ճիշտ կտամ, որ դատախազ, որի համար նույնիսկ նախագահի և ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հարցերի ուշտական հանձնաժողովի դիմումների բանը ինքը առ համարել, ասում են, սոցիալական ձեռքը բաց է, մենք